Երևանն է խոսում։ Դուք լսում եք Հայաստանի Հանրային ռադիոյի առաջին ալիքը, ողիք եթերում եցնարկում է հաջողության նոտաշարքի հերթականը եթերում աշխատում է Տիգրան Հարությունյանը։ Եվ սիրով ուզում եմ ողջունել իմ այսօրվա զրուցակցին, դերասանուհի Աննա Գևորքյանը։ Բարև կանալել ողջույն բարի գալուստ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ մեր հանդիպումը կայանում է այսօր, և ինչու եմ ասում որովհետև Ձեր անցած ճանապարհը, ձեր անցած հաջող վառած հաջողության նոթաները կարծոք հետ արկրեն մեր լսարանին, ինչ որ որովհետև մշտապես այ արվեստի ներկայացուիչ լինելով հյուրերը շատ ավելի այսպես է ցերկրում է մեր լսարանին, քան մեկ այլ մասնակիցան, այնպես որ այսօր մենք նաև կփորձենք հետ արկրի զույցալը առաջիկա մեկ ժամվա ընթացքում։ Սկսենք երևի թե մակուցյան տարերից, այ ես տեղեկացա, որ դեռ փոքր ու դեռ մակուցյան տարերից համոզված եկել, որ դառնալու եք դերասանուհի։ Երկի հարցը այնքան էլ զարմանալի հիմա չի առաջացնի, եթե հավələն որ Աննա Գևորգյանը մեծացել է արևestին մոտ կան գնաց էպես։ Ընտանիքում Մայիկը երկչուհի էր, հարիկը ու ներ լավ ձերքի շնորհք նկարում էր եւ քանդակում էր։ Այն այ, ամեն ինչ այ, կան խորոշված է, թեև կարող է եւ նկարչուհի դառնալ, եւ երկչուհի դառնալ, բայց ինչու հենց դերասանույն դրեցիք։ Հա ուրեմն, չգիտեմ ինչու գալիս է մի տարիք, որ ավելի շատ է հիշում կոմանքությունը, ը անցյալը պատանեկությունը, ինչու չէ հերտասարտությունը գալիս է այդպես մի տարիք, ես հիմա կարծես թե այդ տարիքում եմ, բայց չեմ ասի դրա լավ է թե վատ, այդպես չեմ ուզում ձևակերպել, պարզապես հիշողությունների գիրկը շատ հաճախ եմ հիմա ընկնում եւ հիշում եմ անկապարտեզի տարիներում, երբ որ մայրս աշխատում էր, մայրս մանկավարժ էր, մանկավարժ էր եւ մանկապարտեզում հիշում եմ, որ ես շատ լավ նկարում էի եւ ամեն ձմռանը, երբ որ գալիս էր նոր տարին, նոր տարվա նախորեին պետք է ապակիների վրա նկարվեր Ա եւ հիշում եմ, որ դա իմ մենաշնորն էր։ Վերջը դա կնկարի մեր աննան, մեր սանը ու դա ին ես սիրում եի այդ օրերին ես անհամբեր սպասում էի որ ես պետք է նկարեմ եւ ամեն անգամ մանկապարտեզ մտնելուց ես աննդադար նայում եմ նկարներին հետո որ գալիս էր ժամանակը որ պետք է արդեն མ་կրեին նկարազները ես զգում եմ որ ես թխվում եմ դրանից եւ հիշում եմ որ ժամանակ կար այսպես մի բան մանկապարտեզի տարիներին որ կրթական բաշնից գալis էին ը գալիս այն համապատասխան մարտիկ մանկապարտեզներ ո՞նց էլ կոճվում դա գալիս էին ու որոշում էին, թե, ասենք, նկարչության առումով էին գալիս, թե ամենալավ նկարչուին ով է, ով է ավելի լավ նկարում եւ այդ սանեն տանում էին մասնակցել էին դալիս ուրիշ մրցույթներին եւ այլն ցուցահանդեսների ցուցահանդես մրցույթներին։ Ես հիշում եմ նույնիսկ իմ նկարը առաջին այդ ցուցահանդեսի շրջանակերտում ով որ ես հախտեցի ես այդ ժամանակ 7 տարեկան այ դեռ 7 չկայի որովհետեւ մեր ժամանակ հենց յոթը պետք է լրանար նոր գնայի դպրոց ես նախադպրոցական խմբում էի այդ ժամանակ հաստո նկարչական արմովել նկարել եմ շատ շատ նկարել եմ շատ շատ եմ սիրել նկարելը եւ Ե ես հիշում եմ, որ միշտ ինձ իրական աշխարհը չէ հետաքրքրում։ Ես միշտ մտածում եմ, որ այն ինչը ես տեսնում եմ, դրանից են կողմ կայելի մի բան, նույնիսկ եթե փոքր تارիկում էի դասգում, որ կամ մի բան իսկ ու რა ենք ինչու ես չեմ տեսնում։ Բայց ինչ կար այդ տարիների նկարչական աշխարհում Ձեր։ Գիշեք։ Հիշում եմ, ուրեմն շատ լավ նկարելեի զգացողություն։ Այ հիմա որ ես վեր եմ լսում, մամաս պահել էր այդ նկարները, բայց հետո քույրս երբ որ ամբողջ տունը այդպես մակրության վերածեց, ես այդ ամեն ինչը իհարկե դներն ենել, ես շատ تخրել էի, բայց մայրս նույնիսկ մورا գիրներներ պահել, ամեն ինչ պահել էր։ Ես հիշում եմ, որ զգացողությունն էին նկարել տղայի եւ աղջկա པարը։ Այդ դա էի շատ լավ հիշում։ Ոստորեն չեն պահպանվել նկարները։ Հիմա արդեն ոչ, այս վերջի ժամանակները, որ դրանք պահպանվում էին դեռ սրանից 20 տարի առաջ պահպանվում էին, բայց դրանից հետո այլևս չէ։ Հսկանակ ինչպես այն օմենայինի վայ աննան դրոցական դայներից մտափոխվեց եւ գնաց դաթերական ուղղությամբ։ Ամ նոր մտափոխվեցիք թե մտափոխեցին ձեզ։ Դիտեք, չէ, ես ինքս էի ուզում էտ ամեն ինչը։ Եր հիշում եմ կար մի հատ ֆիլմ, որ ընդ է նկարահանում էր իմ տարիքի մի աղջիկ, ու ես երազում եմ ասում էի կլինի տենց մի բան, որ գան մեր դպրոց եւ ինձ էլ entrեն ու ես էլ գնամ, ես էլ նկարահանվեմ։ Հետո հիշում եմ, որ մեր առաջքում մնակվում էր Արմեն Խոստիկյանի եղբոր որդին ահիշում եմ որ իր հետ էի ընկերություն անում որովհետև Արմեն Խոսկիկյանը իր ողիղ པ་երներ ըհը դանկարճությանը դաշտությանը զուգահեռ էր այդ հա սերը հա հա իհարկե իհարկե այդպես չէր որ ես նկարչությանը սերուն էի ես պարզապես իմ աշխարը այդ պիսիններ եթե ես հիմա վերեմ լույսում հասկանում եմ որ ինքն էնքան լծված աշխար է ինձ մոտ այդ իմ պատանեկությունը իմ ինչու՞ չէ նաև հիերիտասարտությունը շատ լծված տարիներ էին իրենք բազմակողմանի լծված բաներ կային Ես, կաց, իր, ծնողներ, եւ եւ ծնողները եւ դպրոցը ասան որ դե ինչ այն ինչը տալիս էր դպրոցային ժամանակ բավականին բարձրակարգ էր բավականին բարձրակարգ կրթություն է ստանում շատ լավ մենք երբ որ ավարտում էինք 10-ը 10-րդը հա դասարանը օրը մտածում որ պետք է գնա հավելյալ параպի։ ոնց էլ ես չեմ հիշում, դրանք բացառություններ երևի, չգիտեմ, ինչ ինստիտուտների համար, բացառությունները։ Մենք ունեցած մեր բազան, եթե դու դպրոցում լավ ես սովորում, ունեցած մեր բազան, ու մենք ապրում ենք, ու գնում ենք եւ ընդունվում։ Իմանում ենք ծրագիրը, մեզ ինչ է պետք ընդունելության քնությունների համար եւ մենք պարապում ենք, այստեղից, այնտեղից գրադարան վազելով։ Այ հիմա ես իմ սանողներին երբեմն պատմում եմ այդ իմ տարիները եւ իրենց ասում եմ, գիտեք, դուք այնքան հեշտ ժամանակաշրջանում եք ապրում, եթե ձեզ բանը պետք կտրկնօրինակել Մաթի մեկ հպում հերոփոսի մեջ Մաթի մեկ եչ, հպում, հպում եւ քանի օրինակ ուզում եք։ Եվ ճիշտ եւ սխալ ընդ որում։ Ուղղակի պետք է տարանջատել որ ինֆորմացիան իհարկե եւ ճիշտի առումով որովհետեւ համացանցը հիմա լի է եւ հա դրական ինֆորմացիայով եւ բացասական ինֆորմացիայով ես չեմ ուզում բացասական կողմին գնալ։ Իհարկե բացասականը կա, բայց ես դրան չեմ ուզում անդրադառնալ։ Ես անդրադառնում եմ նրան, որ ինչքան հնարավորություններ ունեն ես կերազեի գլոբուս թատրոնի Անգլիայի գլոբուս թատրոնի ներկայացումներից որևիցեւ մեկը տեսնեի այդ տարիներին։ Ես կերազեի Այսօր այդ հնարավորությունը մեզ տալիս է։ Այսօր այդ հնարավորությունը տալիս է, բայց ցանկացողը չկա։ Ահա, դա իր մասին է ես ու խոսեմ։ Այն ցանկություն չկա։ Ես հավելեմ ռադիոլսողներին, որ իմ հյուրը աշխատում է Երևանի Շարլազնովի անվան քոլեջում որպես հանդասախոս, այսպես։ Մասնագիտական առաջ կարներ է դասավանդում։ Այո։ Եվ այ ինչն է փոխվել այդ ձեր ժամանակվա ուսանողի մտածելակերպում եւ այսօրվա կապը պահպանելով նաեւ ուսանողության հետ ինչ կասեք։ Ես իշխում եմ, որ ե, երբ ես այուսանող և, և, եւ մեր տարիներին և, լինել անգրագետ, դա բավականին ամոթալի որ, որով էր, որովհետեւ քեզ դիմացինը կահախտեր միայն մի բանով, երբոր ինքը գիտեր ավելին քան դու։ Այսօր այդ ամոթի զգացումը կարծես կորել է դիմplanով։ Ես շատ the shot on վերլույցուն ուզում եմ հասկանալ ինչու համար է այսպես հավատացեք ես դերլույցը չեմ գտել ինչու է այսպես սերջ ունեն գրկի հանդեպ և, ես ի՞նչ եմ զգացել որ գիրքը ինքը թուղթ է չէ օրգանական օրգանիկ է ինքը ինձ շունչ է տալիս օդ թթվածին այ ես զգացել եմ այդ Իմ գրքի հաղորդակցությունը ես զգացել եմ։ Ես երիտասարդ տարիներին այնքան էլ չէի սիրում կարդալ, ես պարտադրված էի կարդալ, որովհետև դա պետք էր։ Բայց սովորել, սիրել եմ սովորել։ Ես հիշում եմ, որ սիրում էի, ես սիրում էի սովորել։ Ես սիրում էի գրել, ես մի 2 տետր ես ողել եմ, ինքս եմ ողել իմ տետրներից, երբեմն որ ծացում եմ աղջիկ ասել եմ ցույց տալիս, ասում եմ նաի գրված է ամիս ամսաթվով այս <=եկցիան որ ամիսին եւ որ ամսաթվին ելել կարմիրով գեղեցիկ գծած ինչ որ կարմերով պետք է շեշտվեր ինչու մի խոսքով օկիք սիրուն երկու տետր այդպես կարողացել եմ ողալ այսօր կարծես այդ կապը չկա եւ գրքի հետ եւ հա տետրերի հետ el chem aosum gradaran aspes shat hatach gnalu gradaran ha bats patchena hanelu pakhpanelu kartes amatsantsa chezokatsrele et bolor gortsarikner ayu bats yes mets tsavov em ait masin misht khosum yev khoselu ayn u amen ayniv yes chem karoganum gtnel dra banalin ay inchu enk ekel hasel etegen vorner mer armatakan sxala vorov hetev nayek paragrafu uni ir qeteri chishte Հիմա այս պարագրաֆի մեջ ո՞ր կետի մեջ մենք սխալվեցինք։ Դե ասում են ժամանակները, թե լա դրանք է նոր տեխնոլոգիաներ։ Ես համաձայն չեմ այդ արտահայտությանը եւ երբոր եր, ինչ-մոտ կանեն այդպիսի արտահայտություն, ես կվիրավորեմ այդ մարդուն, որովհետեւ ժամանակները մենք ինքներս ենք թելադրելու։ Ես իմ ժամանակի մեջ ինչ եմ թելադրելու, կասեք։ Ինչ ինչանից բխում է, ինչը ես կամ նայլ պետք է ելադրեմ։ Այսինքն այն խոտանին, որին ելեցինք տվեցինք առաջնային հարցություն եւ այդ հարթակի վրա ինքը սկսել է իր իր ճաշակը ելադրել բարձապես իր կողքը։ Եվ ճաշակը, որը ո՞ր արումով իր ճաշակը, ո՞ր արումով իր ճաշակ, այդ ճաշակը ո՞ր հարթակի վրա էր։ Իր տեսանկյունից այ եթե ինքնին քեզակի չէր, չէ որ առաջ երբ որ լեզվիտես ճուսում դնում էին ինչ-որ մի բան քննարկման, դա արվում էր համապատասխան մասնագետների կողմից եւ համապատասխան քրտիչություն ստացած մասնագետներն էին որոշում այ քերականության մեջ լինի սա այսպես, նա այնպես։ Չէ համապատասխան հայ, մասնագետներ պետք է լինեին բայց ո՞վ է իրենց այդ անհատին ցույց տալիս, որ ինքը մի հատ է իր իրենը բերի իր անհատականությունը որտեղ բարեսբունի իմաստով ճաշակը կարելի է շրշակի հետ համեմատել կամ իր գրագիտությունը համեմատել, չգիտեմ, զրոյական մակարդակի եւ ինքը իր ավունքուն ինչ որ բան ասելու հանրային եթերով կամ չգիտեմ չորրդ իշխանության միջոցով, չգիտեմ, իրեն ով է ցույլ տալիս, մի հատ հասկանան, ով է այդ ցույլ տվողը։ Աննա վերադառնալով այսպես դրոցական, հա, ժամանակահատվացի վերջին տարիներին, ես սխալվա չեմ լինի, եթե ասեմ, որ կար այն ժամանակ եւս կարծրատի փորձ երեխան լուրջ մասնագիտություն ընտրի, դե շատ շատ դերամար դերասանական ճանապարհ ընտրել է կամ չգիտեմ երկի ասպարեզ ու ինչ որտեղ ան լուրջային համարում այդ տարիներին։ Ձեր մոտ ինչպես երտանա այդ առնուց ծնողների վերաբերմունքը եւ ինչպես համոզեցիք որ այհասակ գիտիս։ Ես չեմ համոզել, դա չեմ ասում անլուրջ, սուղակի ինչ որ կոնսերվատիվ բաներ կար մտածում արվեստին, հա, ինչ որ լուրջ անկանալի սրտանց կես չէին ողջունում, որ դու ընտրել ես դա կամ ասենք ուզում ես գնալ Թատերական ինստիտուտ, դա այդպես անելի մամայի օրագայում հաստատ այսպեշ չէր օրինակ ես փոքր էի իսկ իմ եր, երկրորդ քույրիկը որ շատ էր խնդրել իմ մամային ինքը գնում էր մեր պիонер պալատոն դա թատերական խմբակի եւ հիշում եմ թե ինչ հաջողությունների էր հասել ես լավ հիշում եմ բայց ես այն ժամանակ դեռ փոքր էի ինչ որ բան ընտրելու որոշելու եւ ամբողջ օրը տանը քույրս այդ պարոդիաներներն էր անում ինչ որ ընդ էլ սովորում էին գալիս էր տանը անում ու զգում էի որ մորս լուր չի գալիս ու հա ու արքելեց որ ինքը կգնա սեցի ես, ես չեմ ունում դու պոտենցիալ վերասանոյես դու չես գնա եւ արկելես բայց ես հիշում եմ իմ քուրիկի նախատությունն ու մտահոգությունը նույնիսկ լացումեր ինչու՞ չէ եւ հիմա արդեն բավականին իր տարիքը առած է եւ անընդհատ հիշում է եւ անընդհատ ասում է այդ մասին որ ինձ մաման չթողեց որ ես շառնակի Իմ параգայում գցի ես ավելի կամակուր էի կամ ավելի իմ իմ որոշումները հաստատողը ավելի espèces այս որոշեցի սովորել դե ես առաջին երկու տարին չեմ ընդունվել հետո այդպիսի բանկային խորթային նշան ժամանակ դու երբ որ չես ընդունվում առաջին տարին դու պետք է աշխատեիր որ ունենայի գոնե մինիմում 6 ամսվա հաստար այո։ Այո, ես իհարկե աշխատեցի ժամանակի շումե արխիվային վարչությունում ես աշխատում։ Շատ հետաքրքիր տարիներ էին դրանք ինձ համար։ Բավականին հետաքրքիր տարիներ էին, որով հետո այդ ժամանակ կարծես տեսնենք աղջիկներ մրցույթային այսպիսի հաղորդումներ, որտեղ ես միշտ մասնակցում էի այս ունեմ այդ նկարները այնպես որ եթե հարկ լինի դրանք իմ խոսքը ապացուցելու ես ունեմ այդ ապացուցները եւ ես բավականին շատ նվերներ ես տանում միշտ շատ ակտիվ եմ եղել եւ դպրոցում մրցույթների մասնակցում եւ անպայման ես առաջին տեղը գրավեի անընդհատի թե អត់ដែល ਦੇਖមរអាចնាជា គនը երկրորդը դա պիտի լիներ եւ հիշում եմ այն նվերները ինչ որ ես ստացել էի շատ խնամքով պահած հետո իհարկե իմ arachnək տղան դրանցով խաղում էր հա շատ եկա քիշտարին այնն էլ ըստ তোցին եւ այնն էլ հերու դեպի մոսկվա ես ասեմ այ որ արխիվային վարչությունում եմ աշխատում այնտեղ կար հնարավորություն գիտեք բաներին անում հենց ինքը հիմնարկությունը ուղարկում էր քես կրթության այդպիսի մի ճանապարհ բացվեց ինձ համար, որ արդեն արկելել չէր լինի, որովհետեւ այդպիսի հնարավորություն ոչ բոլորին էր ընձեռվում, իսկ ինձ ընձեռվեց այնտեղ կային լավ մարդիկ, այն ժամանակ շատ լավ մարդիկ, որոնք կարողացան ինձ օգնել այդ հարցում։ Ես գոնե սուբսկրայբերներ հրաժարվել նման նոր աշխարհությունից մեկնել գիտես սովորելու դե իհարկե անել մոսկվա անել մոսկվա որ շատ դժվար էր այդ տարիներին այո շատ դժվար եւ երազանքի նման մի բան էր ես եւ ես իհարկե գնացի մոսկվա եւ ընդունվեցի գիտտիսը իհարկե հետո ես ամուսնացա ուսման այդ ընթացքում ինչ կհիշեք այ գիտտիսի տարիներից այդ արկեր մի բան։ Դե ինքնեն վար ուսանողական տարիներին, ինենտեղ շատ հետաքրքիր էր այդ ուսումը։ Իհարկե այն տարիներին ես մեր տրական ինստիտուտի հետ կհամեմատեի, որովհետեւ այդ դիպրոցը իրենք իրար նման են, կար այդ ընդհանուր դիպրոցը, բայց այն ժամանակվագից, իսկ ինչու՞ չնայավ հիմա այժմյան գծից, ես այլևս չեմ համեմատի մեր կաթերական ինստիտուտի մակարդակի հետ, որով հետեւ երբ որ դա, դա համալսարաններ եմ ուզում տանել, տեսնում եմ արդեն կրթական սենսը բավականին անկել է, թողինսներ են, բայց դա այդպես է։ Ես հիշում ነա որ այդ տարիների համար այ վերադառնալ Հայաստան GTC դիպլոմով, կարծես թե բոլոր դռները շատ արագ պետք է բացվեին ձեզ համար։ Նայեք, ինչու այդպես չէր, որով հետեւ 88 թվականին սկսվեց ազատագրական ազատագրական շարժումը, Իս, ե, ես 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 բավականին patriotic մարդ էի եւ հիմա էլ ես հիշում եմ որ այդ տարիներին ցխանգարեցին ես ավելի շատ estafey-ի ու patriotic-ի ավելի майրեի, հա իլի երբ անոր էր ծնվել եւ այլն եւ այդ շարժումները՝ տեղас փոքրեր առաջնակից գրքում ու վազում էին օպերայի հրաπαрақը ես որ հիշում եմ այդ տարիները թե նույնիսկ ազատագրական շարժումներ գրագետ այ հիմա երբ որ խոսում եմ ես ալի մտկով գնում եմ այդ տարիները երբ որ մենքան հանրապետության ազատության հռչակ էին հավակվում ինչ երիտասարդներ այդ ինչ դիտաններ էին հավակվում այդ դե այդ ինչ անգամ այդ ազատագրական շարժումներ գեղեցիկ ես որ հիմա նայում եմ թե ինչ շարժում են անում օրինակ այս վերջի շարժումը որ արեցին դա ինչ էր խուլիգանություն Այդ ժամանակիպես չի եղել, դա ուրիշ հարթակ էր։ Դա ուրիշ բան էր։ Դե հենց հենց այպես չուրасմ է զարթունքի, հա ժամանակա հատված վերելքի։ Եվ ոչ շատ խորթային միություն ունեն մի լավ բան, որ անկախ նրանից մարդը կշարունակի ուսումը թե չէ շարունակի, նա դպրոցում ստանում է բավականին լավ կրթություն։ Կրթություն ունեննա ստացած։ Գոնե դա պետք է ունենան արդյո այդու արդեն որոշում ունեմ կավարտես դպրոցը կընթումես բու թե չէ դե ու կգնաս բանվոր կաշխատես կամ չգիտեմ ուրիշ մասնագիտ մասնագիտություն կընտրես եւ միջին մասնագիտական արմավ եւ բարձրագույնի արմավ բոլոր շնորհավորությունը կարծես արկային այդ ժամանակ իհարկե ես նույնիսկ հիմա եւ երբ որ ես տեսնում եմ իմ հասակակիցներին կամ ավելի մեծերին տարիքով ավելի մեծերին երբեմն իրենց ասում եմ բան դե սովետի հաց կերած եք էլի նա ու իշխանը հասկանում եք էսի մարտահայտությունն արդեն զգում են հասկանում են ես դա ինչու համարեմ ասում դե կար եւ դրական եւ բացասական անշուշտ որոժամանակներում գիտեք ո՞նց անպայման դա կլինի բայց մարտը որպես այդտեղին իր mm -hmm. սոցիոմը իր կենցաղը իր քրթական տարածությունը իր ընտիրական շրջապատը դրանք այլ էին Գեղագիտություն կան այդ ամեն ինչի մեջ։ Ինչ ասեմ, այդ բառը մենակ կարող եմ այդ իմ ասելիկը այդ բառով ամփոփել։ Գեղագիտություն կան։ Փաշվառնեք, որ չկար համացանց։ Չկար համացանց։ Չկար։ Գոցելիներ, այդպես չեներ։ Դե չի բացառում, իртеն չեմ կարող, երբ որ գալիս է խոսքը հասնում համացանցի, չեմ կարող ասել, բայց նայեք, հիմա այս համացանցից այսօր ես ալ եմ օգտվում։ Դե ողորմակ օգտվում։ Ահա, այս համացանցը այսօր ինձ բավականին օգնում է։ Բաղականին օգնում է։ Ես ասում եմ իմ սանողների, երբ որ ես գնում եի է գրադարաններ անկնում է այս գրադարան այն գրադարանը խնդրում էի սпасում էին օրերով որ ղիրքը կբերվի հետո մենք այդ ղիրքը կվերցնայինք որ մենք պետք է գրենք ամes հա, հանդարահությունային տալիս դու պետք գրած, գնար, գեզով, է լեկցիան գրած գնա ի քեզով ինչ պատճառաբանություններ ինչ բաներ հետո դու կամաչեիր պատճառաբանություն ունենալ հասկանում եք կամաչեիր ինձ հանդարահությունը տվել են ինձ ասել են 1 էջ ու ես 5 էջով եմ գնացել այս պատասխանատվության զգացումը կարծես ինքը շատ կարևորվել է այդ թեմաներին այսօր չգիտեմ ամեն ինչ կա ամեն ինչ կա մարդուն մարդուն տրված հիմա դա ինչից էլ գալիս տրված է մարդուն ամեն ինչը պատասխանատվություն կա այն բացառություն կա այն այդ բացառությունների մասին չեմ ուզում խոսել բայց հիմնական կորիզը ուներ այդ պատասխանատվությունը յերետիկին գալում է էթիկայի կանոնները մարդու էտիկետը այս ամեն ինչը պահպանված էր տղամարդ հասկացողությունը ես հիմա շատ հաճախ այդ նախադասությունը կրկնում եմ եւ ամենուր եմ ասում ես ուզում եմ աշխ, ապրել այն աշխարհում որտեղ թակավորում են միայն տղամարդիկ այ երբ որ մենք գիտակցենք սա նախադասություն է բայց ինքը բավականին ծավալուն նրա յենթա նա է տողերի տակ ənքան բան կա թակնված եթե եսպես ես դիսկուրսի ենթարկեմ բավականին շատ բան կա այնտեղ թակնված այ երբ որ ցակավորի տղամարդը ես ինձ կին եմ զգալու լերժեք երբ որ ցակավորի տղամարդը ես կդառնամ երջանիք ինչ է այսպիսի մի բան ե, երբ որ տղամարդը ցակավորի ես կդառնամ կին վարվելակերպով ինչու՞ չէ հակուստով ինչու՞ չէ խոսքով ինչու՞ չէ Եվ այսպես շարունակ։ <m> Այդպես գալեր կար շարունակել։ Աննա թերևս ձեր անցած ճանապարհի ամենա, այսպես կարևոր ժամանակահատվածներից մեկի մասին պիտի խոսենք, որտեղ պետք էին ջանք, պետք էր ջանք գործադրել, որպեսզի մեծ դաթարից հետո 20-ամյա, հա, դաթարից հետո արդեն լինելով 4 հոսակների մայը, այնուամենայնիվ ունենք մասնակցություն։ Եվ այդ հերազանգը վաղեմի այդ եկող դերդրոցական դائرներից ի վերջո գնացի գիրագործելու։ 20 տարվա թիچումից հետո դժվար չէ փորցել մուտ կորցել ասպարես։ Այնպես ինչներ վերաբերում է քո գոհեկաների առասարակ։ Ա նայեք, ուրեմն դա իմ ամենաբարձր դժվար ճանապարհն է եղել, որով հետո 90-ականներին երբոր արդեն ծանրացավ այստեղ մեր ազգային վիճակը։ Ես պատրաստ եյ ամեն ինչ անել ամեն ինչ անել, որ ինչպես ասում են, գնած կուշացած չէր, այ 20 տարի է անցել ու վերջով այդպես չէ։ Չէ, ես իրբեք այդպես չէի մտածում։ Դիտեք, այնքան հետաքրքիր է, որ այդպես չեմ մտածում, որովհետև 94-95 թվականներն էր, 90-ականներին ես մի հաղորդում ունեի, որ 72-ամյա Միկին ամուսնու մահից հետո ապրումն ավাভাবականին մեծ դեպրեսիա, եւ որոշումը նկարել։ Ատենքա չի նկարել, ընդհանրապես չի նկարել։ Եվ իհարկե իրեն օկնում են, աղջիկն է օկնում իրեն, կարողանում է ոսկի կանգնել, ինչ որ տալիս են նկարչական խմբակները 72 տարեկան կնոջ մասին խոսքը։ Եվ այս կինը, գիտեք, ինչ նկարներ էր անում։ Եթե դա հոբի է, չէ՞, յուրաթեսակ հոբի է, այսպես արտացոլում։ Գիտեք, այստեղ ես ոչ ես հոբի չեմ նայում, ես նայում եմ, որ մարդը յուրakanchur տարիքում է այդ ձգտումները պետք է ունենա։ Եվ կողքից ոչ մեկը իրավունք չունի ասելու այդ տարիքում լավ ջահելները ասենք հասկացան կգան կդառնան դերասան, բայց այդ տարիքում գալ, դառնալ եւ այլն՝ պգետ արտահայտություններ ենそれք։ Պգետ արտահայտություններ։ Այն մարդը, ով տղամարդ թեկին ունի ձգտումներ, յուրականչուր իր տարիքում ես ողջունում եմ։ Եթե կկարողանամ, ես կկաննեմ նույնիսկ նրա կողքին։ Այսպես պետք է լինի։ Մարտը բոլոր տարիքում ունի այդ ցգտումները։ Բոլոր տարիքում ունի։ Անտոնի, ունի, այո, ունում են, որ ունի, բայց այս շրջապատը պետք է նայվի ես դրանտի մavori նույն գոլեգաները, դաշտի, այսպես է աշխատակիցները, ինչպեսներ վերաբերմունքը չեն ասում, որ հա Այս տարիքում եկել է փորձել դերասանի դառնալ։ Դե գիտենք, որ այդ ժամանակ արդեն թատրոնները սարսափելի ցաներ վիճակում էին, ես որ հիշում եմ, ինչ գումարներ էին ստանում եւ երբ որ դրամը փոխվեց, անդի բավականին չնչին գումարներ է գումարների մասն էր խոսքը թատրոնում Ուրդ, ծուրտ, լուստկար, մոմի լուսի տակ տակ հักնված ես ունեմ ունկերներ ունեի այդ ժամանակ ունկերներ որոնք իրancs երեխաներին տան ասենք երեխայի հետ գնում էին փորսերի բայց դու արդյոք հո երեխային հարցրել էիր ինքը ուզում էր իրեն այդ մանկությունը բայց դու քո մասին էիր մտածում դու մտածում ես որովհետեւ բ առանց բ-ի մ դու չես կարող պետքա գնաս դու պետք է նույնիսկ այդ տարիներին որ չկա լույս, չկա ուտելու ոչ մի բան, բայց դե արվեստը զողերը պահանջում։ Բայց դու երեքային հարցրեցիր, այն որ դու բեմի վրա խաղում ես իր, բայց երեքան նստարանի վրա ծուրտ քնած էր։ Դու նրա մանկությանը պատասխանատու չես, այլ արդյոք։ Եվ ես հաստատ ինձ չէ, ես ոչ մեկի չեմ մեղադրում, բայց ես իմ պրիզմայից եմ ուզում խոսել, ես իմ էլ պատկերացնում որ կարող է Երևաներից վերցնեի գնայի թատրոն ու Իմամուսինը ողներ, Թุลտար, որ ես, չգիտես, գնամ, որովհետև ես ներկայացում ունեմ, բայց ես ամենուր երեխային պետք է տանեմ իրենք քննեն այդ author-ի վրա, որովհետև ես փորձերim եւ այլն։ Մի խոսքով, Ամուսինսըl փակեց Image Harvest-ի, ես էլ փակեցի Image Harvest-ի, մենք անում էինք ամեն ինչ առողջ երախամեծանելու համար եւ ամուր ընտանիք ունենալու համար եւ իրոքsa արել ենք այն իմ ընկերներ ովքեր այդ տարիներին եղել են իմ կողքը եւ տեսել են թե մենք ո՞նց ենք ապրում իրենք կփաստեն թե իսկապես ո՞նց ենք espèce magic magic-ի տված երկուսս այս չորս երախաների մեծացրել Ինչոր բան, հա, ինչ որ այսպես պակասի զգացում այսօր այն են ամեններն էին, որ ինչ որ բան ու շատ ցավ, ինչ որ բան չաշխատեց, ինչ որ բանի ստիպվացինք այսպես զոհաբերել հանուն մեկ այլ բանի։ Իմ կյանքում նկարի ունեք ես, ես ափսոսանքի ոչ մի բան չունեմ այդ տարիներին։ Բացարձակ չունեմ, ինքը էլի այնքան լիք նա աղել, որով հետեւ ես երբեմն ոչ թե երբեմն այլ միշտ ես փարգեմ տալիս Աստծուն որ ո՛վ Աստվածը շնորհել ինձ այս մտածելակերպը։ Որովհետև ես միշտ ասում եմ մարդը ապրում է մտածելակերպով, ամեն ինչ սկսում է մտածելակերպից եւ ավարտվում է մտածելակերպով, ուրիշ բան այնտեղ չկա։ Դրա համար այս մտածելակերպը, որ Աստված ինձ շնորհել է, ես առավոտը ծիկուն շնորհակալություն եմ հայտնում, որովհետև այդ բատ տարիներին ես ասում եի, ամուսուսս ասում էի, այ ինչ որ անում են իմ ձերքերը, դրանք հետը չեն երևալու բացի ես կունենամ այս ընտանիքը առողջի եւ երեխաները կմեծանան առողջ եւ ես, ես բავանին մասնագիտություններ այնինչին որ թերապետում էի որ ընտանիքային դա դառձնում է ինձ համար մասնագիտություն որովհետեւ դա դեռ դա ինձ դրոցից էր գալիս այդ միջին վիճակը տանել չեմ կարողացել երբևէ ես չեմ հիշում երեք ստացած լինեմ դրոցում կամ վիճում էի դասապների հետ որ ուսուցիչներ երդեք ինձ երկուս կամ բարձր եք գնահատելու կամ թողեք ես կպատասխանեմ, կստանամ ավելի mm -hmm. բարձր գնահատական։ Այսինքն այդ միջին վիճակը երբևէ իմը չի եղել, դրա համար 2 տարիներին ես հիշում եմ, ես շատ լավ գործում էի, ես շատ լավ կարում էի, եւ հիմա էլ իհարկե դա անում եմ։ Միաժամանակ ինձ ապրոսի միջոցը դա էր, այդ գործում էի շատ լավ էի գործում եւ շատ լավ կարում էի։ Հետո ապրոսի միջոցը դարավ այսպիսի մի բան, ես իմ քույրիկների հետ միասին ն գնացինք դեսպանատուն հնդկական եւ սիրիական դեսպանատուն եւ այնտեղ մենք սկսեցինք տիրապետել խոհանոցին իրենց mm. եւ ես դարձա այդ տարիներին այդ վատ տարիներին 90-ականներին ես համարվում էի պրոֆի խոհարարուհի հիմա իմ ընկերները դրան գիտեն ես երբեմն հրավիրում եմ իմ տուն իրենց կամ երբեմն շատ լավ համերգներ են պատրաստում իրենց համար այ այդ բազմաշնոր է այդ արմով պաստորեն բազմաշնոր է ունեմ եւ աստված շնորհել է ինձ այդ բազմաշնորը այո ես նայում եմ այ հաջողությունների արմով հիմնականում հաջողությունները կապված են ոչ թե թատրոնի այլ հերոստատեսության հետ այ 2007-ին երփայական հերոստատեսության կողմից հրավիրվեցիք մանրապատումներում խաղալու այն հյութի վ տարբեր հրավերներ, տարբեր նախագծերից, գեգավրեստական ֆիլմ, հերոստանովել, տեսահոլովակներ Ա, այս ամենը ավելի շատ կապ ունի եթերի հետ, այլ ոչ թե թատրոնի հետ։ Ուրեմն այդ ժամանակներ երեխաները mm -hmm. փոքր էին, ես ինձ թույլ չէի տալինել թատրոնում, և քանի որ ես շատ լավ գիտեմ ինչ է թատրոնը, եւ բեմը շատ նախանսկոտ է, ինքը չի թողնի, որ դու մի քանի տոկոսով իրեն տրվես, կամ 100%-ով այնտեղ պիտի լինես, կամ պիտի չլինես։ Իսկ այդ քիսված վիճակը ես երբեք չի յուսնա 50-ը talent-անիքին, 50-ը album-ին։ Ա, հաստատ ես ի վիճակի չէի լինել թատրոնում ես ասես Իսկ ես երը կարո՞տ եմ թատրոնի հանդեպ։ Դա կար, իհարկե կար։ Ես ունեի ինքերներ, որոնք թատրոնում էին, ես հravirvum եի իրենց կողմից, ես, ես գնում էին նույնիսկ իրենց փորձերն էին այն այում, ինձ հետաքրքիր էր այդ աշխարհը, ես լինում էի այդ աշխարհում, ես գնում էի պրեմիերաներն էին այն այում եւ այլն եւ այլն։ Այս ամենի չԵղել է, բայց աշխատել թատրոնում ես ինքս ցույլ չեմ տվել, որովհետեւ իսկապես ես միշտ այդպես մի արտահայտություն եմ անում, արվեստը եւ ընտանիքը իրար չսիրեցին ինչու որովհետև երկուսն էլ 100% անոց նվիրում են պանջում։ Այո, իհարկե։ Իսկ այստեղ էս պարագայում արդեն իմ ընտանիքը ես ունեի 4 երեխա եւ մեծ պատասխանատվություն էի կրում Եռ. իմ սերին եւ ես հիշում եմ, երբ որ Ստանիսլավսկի էինք անցնում, ես էսպես լավ գրվել եմ իր սրտի տախտակի վրա Ստանիսլավսկո խոսքը։ Երբ որ դու բեմում հրաշալի անկրկնելի դեր assassin ես։ Եվ քեզ բոլորը ծափահարում են, բայց դուք օտանը ոչինչ ես ես ինքն էսպես լավ μαι չես կամ հայրես լավ հայր ճես այլապես կոբեմում լինելու լավագույն կարևորությունը որն է այսինքն այդ զրոյականը դրա համար միշտ ես այդ ստանուսլավսկո խոսքը միջով հիմա հիշում եմ եւ իմ ուսանողներին էլ ասում եմ ես նախընտրեցի լինել լավ μαι այդ առումով հաջողությունը կյանքում ձեզ համար ինչ է շատ կարճ կխնդրեմ բسى հասցնենք հաջողությունը Շահ դัครքիլ հարց եք տալի, աջողությունը ինչ է ինձ համար։ Իվերջո ունեցել եք բազմաթիվ աջողության նոթաներ եւ հերոստատեսությունում նաեւ ինչ-ի՞ չէ թատրոնում այսօր դասավանդում եք։ Այո։ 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 Ա, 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 այպ, Ա դե իհարկե հաջողությունը քես երջանկություն չի բերում որովհետև երջանկությունը դա ուրիշ հասկացողություն է բայց նաև երջանկություն է իհարկե անշուտ եթե դու գո ամբողջ ճանապարհը նայում ես խոհակետից բկետը որ դու անցնում ես դու նաեւ מס ինչ հաջողություններ ունեցար։ Չէ որ այն ամեն այն այսքան այս հաջողություն ասված է դես համար։ Հաջողություն ասված։ այ շատ բան եք ասում։ Հիմա ես ուզում եմ շատ բան ասեմ, բայց շատ մի քանի բառով ասեմ։ Հաջողությունը ինձ համար իմ ընտանիքն է։ Հաջողությունը ինձ համար իմ չորս զավակներն են։ Սիրված կինլինելն է, իմ սիրելի ամուսինն է։ Իմ սիրած մասնագիտության մեջ այսօր լինելն է։ Ես վազում եմ ամբողջ օրը քոլեջ, թատրոն, ես վազում եմ կավի իմ այդ խմբակին։ Ինչ հարցնում են՝ դու ճες հոգնում, ես ասում եմ, գիտեք, հետաքրքիր բան կա, երբ որ դու զբաղվում ես ո՞ր մասնագիտությամ, որին դու սիրում ես, դա ուրիշ է շատ։ Քեզ աննտատ տալիս է այդ ուժը, ու այդ Թող այդ օջի վեներքյանն ասպար լինի եւ հաջողություններ եմ ուզում ախտել նաեւ հետագա ճանապարհին հաջողության նոթանés օգիքյեցերում ձեզ հետ Տիգրան Հարությունյաններ կհանդիպենք